ողջունում եմ հերոս և ուժեղ արցախցիներին։ Դուք իրոք աշխարհի ամենատանջված հերոս մարդիկ եք։ Ինձ թվում է դուք էլ լավ գիտեք, բայց վերջի ժամանակներս ոնց որ ձեզ ուզում են խեղճացնեն։ Ես վստահ եմ դուք չեք կարա, դրա համար խորհուրդ եմ տալիս ոչ մի դեպքում չխեղճանաք։ Դուք լուրջ պահանջատեր եք, դուք պարտավոր եք պահանջեք ոչ միայն ձեր իրավունքները, ձեր ամեն ինչը, ինչը որ կորցրել եք Արցախում։ Դուք լավ հիշում եք, երբ որ դուք Արցախում էիք, մենք միասին լավ ընկերություն էինք անում։ Արցախը ես միշտ համարել եմ մեր երկրորդ հայրենիքը և հիշում եք, որ ամեն ինչ անում էի, որ դուք այնտեղ լավ զգաք, ամեն ինչ անում էի, որ ունենաք ինչ-որ չափ բարեկեցիկ կյանք, որովհետև դուք մեր ազգի առաջամարտիկներն էիք։ Ոչ միայն դուք, ձեր երեխաները, առավել ևս շատերդ ես գիտեմ, որ այնտեղ խնդիրներ ունեցաք և բոլորս գիտենք, ում պատճառով այդ խնդիրները դուք ունեցաք։ Մեղավորը միայն այս ներկա իշխանությունն է, ովքեր ամեն ինչ արեցին, որ հայաթափեն մեր երկրորդ հայրենիքը, հիմա էլ ամեն ինչ անում են, որ հայաթափեն մեր առաջի հայրենիքը։ Դուք մեր հայրենիքում, ձեր հայրենիքում պետք է ամենալավ ձևով ապրեք։ Ապրեք ձեր պահանջներով, որովհետև ես գիտեմ, որ դուք կորցրել եք ամեն ինչ և ամենագլխավորն եք կորցրել, ինչը որ մարդը պարտավոր է ապրի ու չկորցնի։ Հույսներդ մի կտրեք, դրա համար կա մի հատ շատ լավ օր, շուտով հունիսի 7-ն է գալու և ամբողջ հայ ժողովուրդը պետք է հիշի Արցախը, պետք է հիշի Հայաստանի իշխանություններին, քանի որ եթե չհիշեց, մենք հաջորդ Արցախն ենք ունենալու և հերթով ունենալու ենք այդպիսի Արցախներ, քանի որ դուք նույնիսկ երեկ լսեցիք Ադրբեջանի նախագահի սրա շեֆի օգնականի հայտարարությունը, որ իրենք շատ լուրջ պլանավորում են 300,000 ադրբեջանցիներ տեղափոխել Հայաստան։ Իսկ այս մարդիկ նույն պահին բեմերի վրա ուրախություն են անում, ոչ մի հատ արձագանք չեն անում, վախեցած երկու պար են անում, ամբողջ աշխարհին էլ ցույց են տալիս, ինչքան թույլ, անկարող, անիմաստ, չեմ էլ սրանց ուզում ասեմ իշխանություն, չնայած շատ քիչ է մնում, կարելի է արդեն այդ իշխանություն բառը չօգտագործել, բայց խմբակ բառը, խունտա բառը, սրանք շատ է սազում, սրանք իրոք, ես սկզբից մեղմ էի ասում խմբակ, բայց հիմա սրանք դարձան իրոք մի հատ չարիք բերող խունտա, մեր ազգին մեծ չարիքներ բերող խունտա, դրա համար նույն այս պրոցեսներին ես շատ կուզենայի, որ դուք ակտիվ լինեք, ձեր հնարավորություններով, ձեր մոտեցումներով պետք է մասնակցեք, քանի որ հաջորդ ժամանակահատվածում մենք կարող ենք արդեն ռեֆերենդումի գնալ, ոչ թե ընտրություններ, թե Հայաստանը պատկանում է Ադրբեջանին, թե Թուրքիային։ Այս պրոցեսը այսպես է հիմա զարգանում, մարդիկ մի քիչ լավ չեն հասկանում, լավ չեն գնահատում, սրանց անորակ երաշխության տակ պարում են, բայց չեն հասկանում, որ այդ պարը կարող է շատ արագ փոխարինվել լացով, սրանք բերում են մահեր, բերում են ողբերգություններ, թե արցախցիների համար, թե հայ ժողովրդի համար։ Մենք ձեզ հետ միասին
պարտավոր են կանգնեցնենք։ Մենք իրավունք չունենք նայենք, թե ինչպես են սրանք վարվում մեր երկրի հետ ու մեր ժողովրդի հետ։ Դրա համար միշտ ոգևորված եղեք, ոչ մի բան կորցված չի, բոլորս պայքարելու ենք ձեր իրավունքների համար, թե Հայաստանում, թե ոչ Հայաստանում, դրա համար դուք էլ պետք է պայքարեք ձեր իրավունքների համար։ Ես գիտեմ, դուք համեստ խելոք ժողովուրդ եք, բայց սրանց հետ դա չի անցնելու, դուք արդեն 23 թվականից Հայաստանում եք և տեսնում եք այս ողորմելիները ինչ են իրենցից ներկայացնում։ Դրա համար ես շատ ուրախ եմ, նորից եմ ասում ձեզ տեսնելու համար, ցանկություն ունեմ ձեզ հետ անկեղծ նորմալ շփվենք և սպասում եմ ձեր շատ հետաքրքիր հարցերին։ Շնորհակալ։ Ողջունում եմ ձեզ, պարոն Կարապետյան, մեր հզոր հայ մարդ, որը մեծ բարերարություն է կարել ազգի համար, հատկապես Արցախում ձեր կառուցած, ձեր միջոցներով կառուցած հիվանդանոցը, որը մեծ թվով ոչ 100, այլ հազարավոր մարդկանց կյանք է փրկել, լինելով մեր մոտ բժշկական մեծ գիտելիքներով հարուստ կոլեկտիվ, արել են այն աշխատանքը, որը պետք է փրկեին ժողովրդին։ Նույնիսկ 23 թվականի սեպտեմբերի վերջին վիրավորները օգտվել են ձեր կառուցած հիվանդանոցի բարիքից, կարելի է ասել։ Ի տարբերություն, ես ինչու սա բարձրացրեցի այս հարցը, դուք արել եք շատ մեծ բաներ ավելի։ Ես զուգահեռներ եմ ուզում բերել այս խունտան ես երևույթ եմ դրել այս խմբակի անունը, նրանք անհասկանալի երևույթ է, ազգին ոչ հարիր, հատկանիշներ չունեն։ 2 օր առաջ ասում եմ, բոլորդ պետք է այնտեղ մեռնեիք, ինչ եք եկել։ Ես ուզում եմ բերել համեմատություն, դուք ինչ եք արել Արցախցու համար, ինքը ինչ է անում։ Ձեզ խնդրում ենք, ձեզ փրկեք մեզ։ Շատ շնորհակալություն։ Երևի դրա համար եմ ես այստեղ, քանի որ դուք գիտեք, ես շատ նորմալ զբաղվում եմ իմ գործով, շատ լավ գործով, շատ հաջող զարգանում էինք, բայց երբ ես տեսա, որ այս մարդիկ արդեն ջնջում են մեր ինքնությունը, հարձակվում են մեր եկեղեցիների վրա, իրենց չբավարարեց Արցախի կորուստը, իրենք նույնիսկ չեն էլ հասկանում, դուք չեք լսում սրանց խոսույթը, սրանց համար հող, երկիր, ինքնություն, եկեղեցի բառերը շատ խորտ են։ Մենք ձեզ հետ պայքարելու ենք, մենք իրոք ուրիշ ձև չունենք, մեր ժողովուրդը ուրիշ ձև չունի, պետք է ոտքի կանգնի։ Այնպես, ինչպես ոտքի կանգնեց, սխալվեց, սրան բերեց, ինչից հետո հիմա վախենում են ընդունեն իրենց սխալները, մարդիկ չեն ուզում հավատան, որ իրենք սխալվել են, մեր գլխավոր խնդիրը ընդդիմության, մենք հանդիպել ենք մարդկանց, ովքեր վախենում են ընդունեն, որ իրենք սխալվել են, իրենց թվում է դրանից հետո աշխարհը փուլա գալու իրենց գլխին, բայց չեն հասկանում, որ ոչ մի բան չի լինելու, բայց եթե չեն ընդունում իրենց սխալները, այդ դեպքում աշխարհը փուլ է գալու իրենց գլխին։ Մարդիկ պետք է հասկանան, որ սխալ քայլ են արել, պետք է սխալը ուղղեն, բոլորը պետք է ուղղեն իրենց սխալները։ Սա արդեն ոչ թե մեկ մարդու, 1000 մարդու, նույնիսկ 100,000 մարդու հարց է, սա ամբողջ հայության հարցն է։ Մեր երկիրը խայտառակել են ամբողջ աշխարհում։ Ժողովուրդը, սփյուռքը նվաստացած, վախենում են նույնիսկ ասեն հայ են այդ մարդիկ։ Սրանք մի կողմում բյուջեն են լափում, մյուս կողմում տեսնում եք ինչ են լափում։ Ցույց են տալիս, թե կուկուռուզ են կրծում, զուգահեռ մեր Հայաստանի տարածքներն են կրծում։ Կրծելով
Ինչի կբերեն ոչ մեկը չգիտի։ Ազատում են սահմանամերձ շրջաները, փակում են դպրոցները, որ ավելի արագ ազատվի, որ ավելի արագ ադրբեջանցիներին բնակեցնեն այնտեղ։ Բայց մի անհանգստացեք, ձեր օգնությամբ մենք դա թույլ չենք տալու։ Ես նախ ցանկանում եմ շնորհակալություն հայտնել հրավերի համար, որ մենք այստեղ ենք եւ կարող ենք արցախցիներին հուզող հարցերը բարձրաձայնել։ Դուք գիտեք, որ այսօր միջազգային նաև հալթակներում արցախյան հալցն են փորձում փակել։ Ես կցանկանայի, որ դուք անդրադառնաք, ինչ կարող ենք նախաձեռնել եւ ինչ պահանջատիրություններ կարող ենք առաջարկել Ադրբեջանին։ Իհարկե, յուրաքանչյուր արցախցի քաջ գիտակցում է, որ այսօր չի լինելու Արցախի վերադարձը, չի լինելու 5 տարի հետո։ Դրա համար պետք է պետությունը ուժեղանա, պետությունը ունենա հատուկ ռազմավարություն, նորից վերակառուցենք մեր բանակը, բայց կցանկանայի ձեր դիրքորոշումներ լսել։ Մենք Արցախի ժողովրդի անվտանգ վերադարձի հարցը կլուծենք դիվանագիտությամբ, ճիշտ դիվանագիտությամբ, չհանձնելով մեր շահերը, չհանձնելով արցախցիների շահերը։ Մեր առաջի խնդիրը լինելու է արցախահայության արժանապատիվ կյանքը ապահովել Հայաստանում։ Զուգահեռ զբաղվելու ենք վերադարձի իրավունքը ստանանք։ Արցախի ժողովրդի հարցը լինելու է մեր գլխավոր հարցերից մեկը։ Դուք կարող եք չանհանգստանալ։ Անելու ենք ամեն ինչ։ Եթե ես իմ մասնավոր հնարավորություններով արել եմ ամեն ինչ, ամենայն դեպս կարող եմ վստահ ասել, ինչ հարց բարձրացրել են Արցախի այն ժամանակվա իշխանությունները, մենք շուտով իրենց բարով խերով հետ կվերադարձնենք, դու կարող եք հարցերը ուղղել իրեն։ Ոչ մի հարց ես առանց լուծելու չեմ թողել։ Դուք ինչ տեսել եք այնտեղ, դրանից հաստատ ավել եղել են, ինչի մասին մենք չենք կարող խոսել։ Ինձ թվում է դուք հասկացաք ինչի մասին է խոսքը, նույնիսկ մի քանի անգամ ավել ձեր տեսածից ես արել եմ, համենայն դեպս ինչի կարիք դուք ունեցել եք, ես արել եմ։ Եթե ես մի բան չեմ արել, ուրեմն այդ հարցը չի բարձրաձայնվել։ Իսկ պետության հնարավորություններով մենք հաստատ ավելին ենք անելու։ Չկասկածեք։ Շնորհակալություն, շատ կարևոր մեկ բան, որ դուք ինչ արել եք եւ ինչ մտածում եք արցախցիների մասին, հաճախ բարձրաձայնեք եւ կոտրեք այդ թույլ կարծիքը։ Շնորհակալ եմ։ Ես միշտ փորձել եմ ոչ մի հարց չբարձրաձայնեմ արածների մասին, բայց միգուցե ես սխալվել եմ։ Հիմա կամաց սխալները ուղղում ենք։ Ողջունում եմ ձեզ, պարոն Կարապետյան եւ ներկաներ, եւ մաղթում եմ ջախջախի հաղթանակ։ Արդյոք հնարավորություն կա թեկուզ նվազագույն, ինչ որ մի բան մտածել, որ 070 կոդով անձնագրերը համարվեն Հայաստանի քաղաքացի ու արցախցիների իրավունք ունենան ձայն տալու։ Նախքան ձեր հարցը բարձրացնելը, նախքան ընտրական process-ները սկսվելը, ես նույնիսկ բանտի խցից հանձնարարել էի, մենք հատուկ փաստաբանական խումբ էինք մենք դրել, ես գիտեմ այդ խնդիրների մասին, որ օգնեին մեր ժողովրդին ձեր ասած հարցերին լուծում տալ։ Բայց քանի որ մենք հիմա նախընտրական փուլում ենք, այդպիսի ցանկացած հարց դուք տեսնում եք, նույնիսկ ոչ մի բան չենք անում, բայց ամեն օր ձայնագրություններ ենք լսում, որ մենք կաշառք ենք բաժանում։ Դրա համար շատ քիչ մնաց, ընդամենը 15 օր ժամանակ մնաց, կանցնենք այս նախընտրական փուլը եւ մենք կշարունակենք այդ հարցերին լուծում տալ։ Հունիսի 8-ից հետո սկսում է թե մեր համար, թե մեր պետության համար, թե մեր ժողովրդի համար, թե Արցախի ժողովրդի համար նոր կյանք։ Չկասկածեք, նորից եմ ասում։ Եղավ, շնորհակալություն։ Հարգարժան վարչապետ, ես իմ ընտանիքի 5 անդամներով, իմ ձայնը ձերն է, իմ մոտիկներով, չգիտեմ ինչքան բարեկամներով, հարևաններով եւ այլն,
Մեր երիտասարդությանը, որ տեսնում եմ, ազնվությամբ եմ ասում, դեգրադացված, ես չեմ խորշի այս բառից, ոչ միայն երիտասարդությանը, ուսանողներին, այլ շատ ծնողներ, անգամ շատ պապիկ տատիկներ, որ այն աշճանի է արժեզրկվել, որ արժեքային համակարգ չի մնացել։ Խնդրում եմ դուք այդ ուղղությամբ ձեր տեսլականը ասեք։ Դուք կարող եք զարմանալ, բայց մեզ համար շատ ուրախալի է, որ Հայաստանի երիտասարդության շատ մեծ, կարելի ասել բացարձակ մեծ տոկոսը մեզ հետ է։ Մենք երիտասարդության մենք ունենք շատ հասկացող հայրենասեր երիտասարդություն, իրենք դեռ չեն հասցրել ամեն ինչը փչացնեն։ Մեր խնդիրը, որ մեր երիտասարդությունը հունիսի 7-ին գնա ընտրատարածք, քանի որ ինչ որ անում ենք, ինչ ծրագրեր այդտեղ անում ենք, հիմնական շահառուն լինելու են երիտասարդները։ Իրենք ամենաշատն են օգտվելու այդ 300,000 աշխատատեղերից, նույն 20,000 բնակարաներից, որ մենք կառուցելու ենք։ Դրա համար ես չեմ ուզում հիմա ամեն ինչը մասնավորեցնեմ, կրթությունն ենք կարգավորելու, նորից հետ ենք վերադարձնելու մեր բոլոր ազգային արժեքները մեր կյանք, ինչը որ սրանք դուրս մղեցին մեր կյանքից, կարելի ասել նույնիսկ ոչնչացրեցին։ Հələ չեն հասցրել, բայց այդ ճանապարհի վրա գնում է։ Շատ շնորհակալություն ձեզ, որ որոշել եք մասնակցել այս ընտրապայքարին, բացի գնա ընտրության այդ կարգախոսից, որ դարձրել ենք մեր առօրյա խոսքը, էլ ինչ կարող ենք անել, որ հունիսի 7-ին ընտրությունները կայանան ու այս իշխանությունները չկարողանան հաղթանակել։ Մի կասկածեք, հունիսի 7-ին ընտրությունները կայանան, մենք կհաղթենք ձեզ հետ միասին։ Բարև ձեզ, պարոն Կարապետյան, նախ ուզում եմ շնորհակալություն հայտնեմ, որտեվ կարծում եմ հայ ազգի համար ինչքան էլ դուք արել եք, դա ամենաքիչն է, որ պետք է մենք ասենք շնորհակալություն։ Ես Լիլիթն եմ քաղաք Ստեփանակերտից, կուզենայի հարցս բարձրացնել փոքր ընտանիքների մասով։ Արդյոք ինչ որ ծրագիր կա նույն սերտիֆիկատի գումարը կամ բարձրացնելու կամ ինչ որ տներ կառուցելու վերաբերյալ շնորհակալություն։ Մեզ մոտ նույնիսկ ծրագիր կա, որ մենք ունենանք Հայաստանում մեր Արցախը, որ մեր Արցախի ժողովուրդը չկորցնեն իրենց մշակույթը, իրենց ամեն ինչը։ Ես, դուք գիտեք, շատ եմ եղել Արցախում եւ երևի իմ կյանքի ամենահաճելի օրերը անցկացրել եմ Արցախում ու միշտ զարմացել եմ ինչքան դաստիարակված լավ ժողովուրդ են ապրում Արցախում, արդեն ապրել Արցախում։ Դրա համար ես ուզում եմ դա մենք չկորցնենք, մենք այդ հարցին ես ասեցի համակարգված լուծում ենք տալու, որ Արցախի ժողովուրդը չտանջվեն, կորցնելով ամեն ինչ, լավ ապրեն Հայաստանում, առաջ երթին լավ ապրեն Հայաստանում, արժանապատիվ կյանք ունենան Հայաստանում։ Հետագայում կմտածենք ինչպես կարող ենք ավելի բարելավել իրենց կյանքը։ Իսկ ես հարց եմ ուզում տամ, աշխատանքի հարցը ինչ որ ձևի լուծված է այստեղ թե չէ։ Հարցն էլ է ուզում բարձրացնել, աշխատանքի հարցն էլ է լուրջ խնդիր կոնկրետ ես։ Մոտարապես ես հարցը ուզում եմ ձեզ ուղղեմ, պարոն Ղուլյան։ Մոտարապես 20%-ը երևի։ 20-30%-ը։ Դա գլխավոր հարցն է։ Մեր ընկերոջ ձեռքին կար մեր ծրագիրը, այնտեղ կա 300,000 աշխատատեղ։ Դրանով մենք լուծելու ենք բոլոր հարցերը։ Եթե մենք ստեղծում ենք աշխատատեղերը, դուք զբաղված եք լինելու աշխատանքով, ստանալու եք լավ աշխատավարձ եւ բոլոր մնացած հարցերը շատ հեշտությամբ լուծվում են։ Եթե աշխատանքի հարցը մենք չենք լուծում, ամեն ինչը կախելու ենք բյուջեի վրա, իսկ սրանք այս տարիներին նենց լապեցին այդ բյուջեն, որ չգիտեմ ինչ են թողել, հիմա գալու ենք, ինչ ենք տեսնելու, ես նույնիսկ վախենում եմ պատկերացնեմ։
Բարև ձեզ, պարոն Կարապետյան, իհարկե բոլորս գիտենք, ես էլ պետական ծառայության բերմամբ գիտեմ Արցախում ինչ մեծ գործեր եք արել, շնորհակալ ենք դրա համար։ Սփյուռքից հայրենադարձության մասին արդյոք այս մասով ունեք արդեն քիչ թե շատ հստակեցված պլան, թե առաջիկայում այդ ուղղությամբ պետք է աշխատեք։ Երրորդը գերիների մասով, վստահ եմ, որ հնարավորինս անելու եք բոլոր գերիների վերադարձի համար, այս մասով ունեք որոշակի պլան, թե կոնկրետ ինչ գործիքակազմերով հնարավոր է նրանց վերադարձնել, եւ չորրորդը պետական համակարգի կառավարման մոդելը ինչպես եք պատկերացնում։ Այս սուպեր վարչապետության մոդելը հատկապես Փաշինյանի օրոք բավականին մեծ վնասներ է հասցրել հենց այն պատճառով, որ չկա հավասարակշռություն, չկա զսպում իշխանության տարբեր ճյուղերի միջև, իրական զսպում, այս մասով ունեք կոնկրետ մոդել, թե ինչ լուծման պետք է գնալ։ Ինչ վերաբերում է պետական կառավարմանը, մեկ մարդը այս երկրի ամբողջ ծանրությունը իր վրա չի կարող քաշել։ Կառավարման ճիշտ մոդելը ես գտնում եմ կիսանախագահականն է, որը ստեղծում է իրոք զսպման մեծ հնարավորություններ։ Ինչ վերաբերվում է գերիների մասով, ես ավելի քան վստահ եմ, որ մենք այդ հարցը կլուծենք առավելագույն արագությամբ։ Ես վստահ եմ, որ դա միայն մեր ուժը կարող է լուծել, եւ մենք այդ հարցին լուծում տալու ենք, քանի որ դուք գիտեք, այնտեղ իմ ընկերներն են, եւ ես իրավունք չունեմ այդ հարցը չդարձնեմ մեր կառավարության համար գլխավոր հարց։ Սփյուռքը մեր պետության եւ ինձ համար առավելապես ամենացավոտ տեղն է։ Ես չեմ կարող ասել, որ մենք եկանք իշխանության, հենց առաջին օրից Սփյուռքը հերթ են կանգնելու եւ գալու են Հայաստան։ Մինչև մենք չստեղծենք պետություն, հարուստ պետություն, առանց աղքատության պետություն, մեր պետության կեսը կամ աղքատ են, կամ աղքատության շեմին են։ Շատ մարզերում նույնիսկ կեսից ավելին են։ Իրենք հայտարարում են 40-43%, բայց դա այդպես չէ։ Մենք մարզերում մեր թիմակիցները շրջելով ու բացառիկ պատկերներ են տեսնում։ Մարդիկ այնպիսի պայմաններում են ապրում, նույնիսկ անմարդկային պայմաններում են ապրում։ Դրա համար մենք հայտարարել ենք ամենաշատը 6 ամսվա ընթացքում Հայաստանում չի լինելու ծայրահեղ աղքատություն եւ անզիջում պայքար ենք տանելու աղքատության վերացման համար, իսկ եթե մենք հասնում ենք դրան, ստեղծում ենք լավ երկիր, հարուստ երկիր, դուք վստահ եղեք, Սփյուռքը մենք չենք էլ հասցնի իրենց դիմավորել, քանի որ մարդիկ դուք լավ գիտեք, սիրում են ապրել հարուստ երկրում, որտեղ կա աշխատանքի հնարավորություն, կա իրենց երեխեքին լավ կրթություն տալու հնարավորություն, նորմալ բուժման համակարգ, իսկ այս ստեղծված երկրում միայն կվերադառնան այն մարդիկ, ովքեր ցանկություն կունենան Փաշինյանի հետ այդ բեմերի վրա թռվռալ։ Ես չեմ պատկերացնում, որ այդ Սփյուռքի խել գլուխ մարդ այսօր ուզենա հետ վերադառնա Հայաստան։ Բայց մենք ամեն ինչ ստեղծել ենք, ամենակարևորը այդ հոդվածը մարդկանց եթե թվում է դա փոխում ենք միայն ինձ համար, դա այդպես չէ, դա վերաբերվում է ամբողջ Սփյուռքին, բոլորը հնարավորություն են ունենալու մասնակցեն թե պետության կառավարման, թե իրենց բոլոր հնարավորությունները ներդնեն մեր երկրի զարգացման մեջ, որովհետև եթե թողնենք ինչպես այսօր կա, այս մարդիկ
ուզում են երկիրը կառավարեն մի ավտոբուս ժողովրդով։ Իրենք ուրիշ բան չունեն, նույնիսկ իրենց թիմակիցները արդեն իրենցից զզվում են։ Դա ստիպված վախերով տանում հանում են այդ բեմերը, բայց ես վստահ եմ, մնացել են 4.5 մարդ, այն կեսն էլա ոնց որ սենց, հեսա փոխվի, այն մնացածը նայում ես նորմալ, բայց մի հոգի ավելացա, ոնց որ 5.5։ Իրենք էլ մեր հայերն են, մենք պետք է օգնենք, իրենք էլ փոխվեն, դառնան նորից հայ ազգի, հայ ժողովրդի համար կարևոր մարդիկ։ Պարոն Կարապետյան, իշխանությունների հայտարարած այն թեզը, որ եթե մենք չլինենք, սեպտեմբերին պատերազմ կլինի եւ ձեր ասած խոսքը ի պատասխան նրանց, որ պատերազմ չի լինի սեպտեմբերին, որտեղ Փաշինյանը չի լինի, եթե հնարավոր է Ադրբեջանի հետ կապված ինչ մեխանիզմներ կան, եթե կարող եք հայտարարել այդ նրանց ագրեսիան, նրանց ցանկություն, նրանց ախորժակը զսպելու համար։ Պատերազմ մեր երկրին բերել է միայն այս իշխանությունը։ Բերել է 3 պատերազմ, 3-ում էլ խայտառակ պարտվել է, մեր ժողովրդին նվաստացրել են։ Դրա համար ես ասում եմ, 1 օր շուտ պետք է իրեն գնան, որովհետև երբ են հարձակվում, Երբ որ թույլ արենում։ որ երկիրն է հարգում թույլ իշխանության, թույլ երկրին, հենց փոխվում է իշխանությունը, գալիս է ճիշտ իշխանություն, հավատացած եղեք, բոլորի ախորժակները ընկնում է իրենց տեղը, եւ դուք վստահ եղեք, իմ կապերը, իմ միջազգային կապերը բավական են, որ մենք ճիշտ դիվանագիտությամբ լուծենք մեր երկրի հիմնական խնդիրները, անվտանգային խնդիրները։ Միշտ մենք պետք է պայքարենք, որ կարողանանք ինչ-որ մի բանի հասնենք։ Աստված օրհնի ձեզ։ Շատ շնորհակալություն, դուք շատ ճիշտ ասեցիք։ Ես ասեցի մեր եկեղեցու պաշտպանության համար եւ մեր ժողովրդին պաշտպանելու համար։ Քանի որ ես զգացի, հիշում եք իմ խոսքերը, եթե մեր քաղաքական ուժերին չհաջողվի, դրա համար ես բանտի խցում 7 ամիս հանգիստ սպասում էի կհաջողվի թե չի հաջողվի, տեսա չհաջողվեց, դրա համար ես հայտ արեցի։ Դա իմ կյանքի վերջի ցանկությունն էր, որ ես կուզենայի թե ինձ համար, թե իմ ընտանիքի համար, բայց ես զգացի, որ մենք ամեն ինչն ենք կորցնելու։ Այդ վտանգը ամեն օր ավելի է շատանում։ Եկեղեցին մեր ազգի հիմքն է։ Դուք տեսնում եք, ինչ կատարվեց Արցախի եկեղեցիների հետ։ Ամեն օր քանդում են, սրանք էլ հիանում են այստեղից։ Սրանք նույնիսկ Աստծուց չեն վախենում, այմերդ։ Սաղմոս կարտալով այս մարդը քանդեց մեր երկիրը։ Դրա համար հիմա ունենք շատ լավ հնարավորություն։ Վստահ եմ հաղթանակը շատ մոտ է։ 15 օր ակտիվ աշխատանք, արժանապատիվ ուժեղ հաղթանակ ենք ունենալու։ Ուրիշ ձև չունենք։ Հաջորդ հնարավորությունը ո՞րն է։ Դուք պատկերացրեք, հիմա իմ հավեսն էլ փախնի սրանից։ Մեկ պատկերացրեք ինչ ալնելու։ Հաստատ ինձ իշխանություն պետք չի, Ժորժ ջան, ինձ բացարձակ, ես իրենցից հաստատ շատ իշխանություն ունեմ։ Բայց փրկենք մեր երկիրը։ Ես բանտի խցում իրենցից 10 անգամ շատ իշխանություն ունեի, որտեղ այս մարդիկ իրենց տներում իշխանություն չունեն։ Իրենք իշխանություն ունեն մենակ ավտոբուսի մեջ։ Հարգելի արձակցիներ, ես ասեմ, որ ինձ բախտ է վիճակվել 81-86 թվականներին Սամվել Սարգսիչի հետ սովորել պոլիտեխնիկում
մեքենաշինական ֆակուլտետում, ընդ որում երկուսով ես Արցախից ինքը Կալինինոյից տնից կտրված հանրակացարանում բավականին իրար շատ խորը ճանաչեցինք։ Միշտ շատ համեստ, շատ լավ տղա էր Պավլիկը։ Որ խորը մտածում ես, մարդիկ կեցությունից սկսած փորձում են իրենց ապագան ստեղծել եւ ժողովրդի մասին ինչքան կեցությունը ուժեղանում եք, ավելի քիչ է օգտանում։ Ձեր ոնց որ հակառակը ստացվեց։ Կեցությունը շատ բարձրացավ եւ ընդհակառակը փորձում եք հիմա ժողովրդի մասին իրոք հնարավորինս օգտանել, ընդ որում ամենածանր շրջանում եւ ամենակարևոր этаպում։ Ես անկեղծորեն շնորհակալություն եմ հայտնում եւ հպարտանում, որ մեր կողքին եք եւ համոզված եղեք, արցախցիները երախտամոռ չեն։ Արցախցիները ամեն ինչ հիշում են, արցախցիները ամեն ինչ գնահատում են եւ վստահ եղեք, որ հերթական ձեր նախաձեռնությունը ընտրություններում կհաջողվի, կհաղթենք եւ մեր ապագա երջանիկ հայրենիքը կառուցենք միասին։ Շնորհակալություն։